Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ։ Երևանից մենք քննարկում ենք Սամանամերձ գյուղական համայնքներին հարկային արտոնություններ տալու մասին օրենքի նախագիծը։ Իհարկե փաթեթի արդեն նախագիծ եմ ասում նախնական պայմանավորվածության համաձայն, որովհետև քննարկումների արդյունքում մենք որոշեցինք, որ փաթեթը պետք է կիսենք երկու մասի։ Նախագիծը, որը խիստ կարևոր է այսօր ցանկացածից համար, եւ դա է պատճառը, որ կարծես թե հարցադրումները չեն ավարտվում, որտեւ բոլորիս մոտ առաջացել են բազմաթիվ հարցեր, հարցադրումներ, որոնք կապված են Սամանամերձ տարածքի հետ։ Ես իհարկե հասկանում եմ, որ մենք բաժանում պետք է կատարենք Սամանապա եւ Սամանամերձ գյուղերի միջև, որտեւ կան գյուղեր, մոտավորապես մինչեւ 30-ն են դրանք, որոնք համարում ենք մենք Սամանապա գյուղեր, որովհետև կոնկրետ շատ, այսպես ասած, առնչվում են սահմանի հետ, եւ Սամանամերձ գյուղեր, որոնք ինչ խոսք նույնպես մոտ են սահմանին, բայց իրենք իրենց իմ կարծիքով արտոնությունների տեսանկյունից պետք է փոքրինչ տարանջատվեն։ Սամանամերձ գյուղերի քանակը, որքանով որ մեզ նախնական հայտնի են, 46-ն է։ Հիմա արտոնությունը, ինչի մասին մենք խոսում ենք, իհարկե երևի չկա որևէ քաղաքական թիմ, որին չհետաքրքրեր եւ դրական վերաբերմունք չցուցաբերեր դրա նկատմամբ, եւ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ ընդունելի է այն արտոնությունները, ինչ առաջարկվում է կառավարության կողմից, բայց առաջանում են բազմաթիվ խնդիրներ, որի շուրջ ես նաեւ ուզում եմ դարձյալ եւ հարցադրմամբ եւ իմ տեսակետը մեկնաբանեմ։ Մենք մի քանի հարցերի շուրջ քննարկեցինք եւ հարցադրում կատարեցինք կոնկրետ այստեղ արտոնությունների հետ կապված։ Ես պարոն Այվազյանի պատասխանի հետ իհարկե համաձայն չեմ, որ իմ հարցադրմանը պատասխանեց, որ մենք կարող ենք տարբեր սոցիալական շերտերին տալ արտոնություններ, ենթադրենք, երբ ես հարցադրումս կատարում էի, որ գյուղաբնակ վայրերում, թե Սամանապա, թե Սամանամերձ, եթե մենք հաշվառման դնենք, թե ովքեր են ապրում, մենք կտեսնենք, որ ամենաշատը դրանք տարեց մարդիկ են կամ կանայք են, որոնց հետ կապված, հարկային արտոնությունների հետ կապված հաշվի չենք առել այդ սոցիալական շերտերին։ Ես օրինակ առաջարկեի ոչ թե տարբեր փաթեթներով պարզապես կոմպենսացիա կատարենք թոշակառուներին կամ կանանց կամ բազմազավակ ընտանիքների նկատմամբ, այլ պարզապես հարկային արտոնություններ, որը հնարավորություն կտար, որ բազմազավակ ընտանիքի երեխաները, հարգելիները, ձեր քննարկումները հետո, բազմազավակ ընտանիքի երեխաները կամ այդ տարեց ընտանիքում արդեն իսկ թոռները, իրենք մտածեին ընդհանրապես իրենց վայրից, գյուղաբնակ վայրից կամ իրենց տանից չհեռանան։ Երբ որ մենք որևէ ձևով կոմպենսացում ենք, թոշակառուին գումար ենք տալիս, նրան տանիքը, այդ ընտանիքում մեծացող երեխաները չեն մտածում իրենց գյուղում ամրանալու մասին։ Այստեղ մենք շատ պետք է հաշվի առնենք, վերջի ինչ ենք ուզում՝ ուժեղացնել գյուղերը, ամրապնդել, թե պարզապես ուզում ենք ուղղակի արտոնություններ տալ։ Այս տեսանկյունից ես գտնում եմ, որ հարկային արտոնությունների հետ կապված պետք է պարոն Միրումյան գուցե հաշվի առնել, որ բազմազավակ ընտանիքների, եթե նրանք ներդրումներ պետք է անեն, նոր իհարկե կառաջանա, գայթակղի չէ նաև, ինչու չէ, որ իրենք ուզենան նոր ուրեմն բիզնես սկսեն, դրա համար տալ արտոնություններ 1-2 տարի, նրանք առանց որևէ հարկային ուրեմն հարկերի մուծման իրենց ուրեմն ներդրումները կատարեն։ Եվ այս տեսանկյունից այդ արտոնությունների փաթեթը ամբողջությամբ աշխատեր, ինչու՞ չէ, նաև տարեց իմ գործընկերներն էլ ասացին, կենսաթոշակառուների համար, որոնք իսկապես ուզում են իրենց կենսունակությունը պահպանել։ Հաջորդ հարցը, որի վերաբերյալ ես նույնպես հարցադրում արեցի, ձեզ հիփոթեկային վարկերի մոտեցման հետ կապված էր, որտեղ մենք խոսում ենք, որ նրանք, ովքեր որ վարձու աշխատողներ են, տալիս ենք հարկային այդ արտոնությունը, հնարավորությունը նրանց փոխարեն վճարելու, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք, որ հիփոթեկային այդ վարկերից օգտվելու հնարավորությունը շատ ավելի սահմանափակ է։
Եվ ոչ բոլորն են, որ կարող են օգտվել դրանից։ Առավել եւս մենք տեսնում ենք, որ պետք է նաեւ սոցիալական այդ շերտերը հաշվի առնենք, առավել եւս եթե մենք համեմատելու լինենք հիփոթեքային վարկային շուկան ամբողջ աշխարհում, մենք կտեսնենք, որ հիփոթեքի ամենաթանկ շուկան դա Հայաստանն է, որտեղ մենք պարզապես փողերը վաճառում ենք, որտեղ մարդը եւ բնակարան է գնում 50,000 դոլարով, նրան անգամ լինում է 12 կամ 14%, չգիտեմ, տարբեր տոկոսադրույքներ տարբեր բանկերի գործում է։ Պատկերացրեք, երբ մարդու վրա մոտ 70,000 դոլար է նստում այդ բնակարանը, եւ մենք ասում ենք 50,000 դոլարով բնակարան ենք գնել։ Այսինքն, եթե մենք արտոնություններից ենք խոսում, ավելի լավ է այդ մի քանի կոպեկ, այսպես պուճուր-մուճուր օգնությունները դնենք մի կողմ, 3-3.5%-ով հիփոթեքային վարկեր տանք ժողովրդին։ Որովհետև աշխարհում, վերցրեք Ամերիկայի փորձը, Գերմանիայի, Անգլիայի, որտեղ ուզում եք, 3-5% են հիփոթեքային վարկերը։ Մարդիկ դրա համար են մնում իրենց հողի վրա, դրա համար են կարևորում իրենց երկիրը, իրենց տարածքները, առավել եւս այն տարածքները, որոնք մեզ համար այսօր մտնում են, այսպես ասած, արտոնագրային վիճակի մեջ։ Այդ տեսանկյունից եկեք նայենք հարցին, թե չէ մենք ասում ենք, որ մենք նրանց փոխարեն այս հարկը այսպես կանենք վարձու աշխատողին, բայց մի հատ եկեք տեսնենք, մենք միայն պետք է սահմանափակվենք այն մարդկանցով, որոնց կարողությունը ներում է, իմ գործընկերներից մեկն ասաց, պարոն Բագրատյանն էր, ուսուցիչը ինչպես պետք է վերցնի։ Մենք հնարավորություն ստեղծում ենք բոլոր տեսակի աշխատավարձերի ցենզ ունեցողը օգտվի այդ վարկային տեսակից։ Եթե մենք կարողանանք 3-5% հիփոթեքային վարկի, այ դա կլինի արտոնություն այս պահին, իհարկե վստահ եմ, վերջը մենք գնալու ենք աշխարհի ետևից իջեցնենք այս տոկոսները, մյուս կողմից էլ տալիս ենք հնարավորություն բոլոր սոցիալական շերտերին օգտվելու այդ վարկային հնարավորությունից, որը կարծում եմ, որ մեզ համար միանշանակ շատ խիստ անհրաժեշտ է եւ կարեւոր է, որտեղ բնական գնելու համար շատերը մեր երկրից գնում են։ Եվ մենք խոսեցինք նաև հողահարկի և գույքահարկի արտոնությունների մասին։ Ես կուզենայի դա հաշվի առնել, որտեվ մենք պետք է հնարավորություն տանք ցանկացած մարդու, ով ուզում է գնալ սահմանամերձ տարածքներ ապրելու, թող գնան, թող հողամշակմամբ զբաղվեն, թող, չգիտեմ, ձեռք բերեն գույքեր, ինչ որ հնարավոր է, վերջը մեր ցանկությունն այն է, որ այդ դաշտը բացենք։ Դրա համար մենք գտնում ենք, որ համալիր մոտեցում է պետք սահմանապահ կամ սահմանամերձ գյուղաբնակ տարածքների համար համալիր մոտեցում, որպեսզի մենք կարողանայինք հասկանալ, որ այս ծրագիրը վաղը իրագործվելու է, եւ արդյունքում մենք իսկապես, երբ որ գնանք այդ գյուղերը, տեսնենք, որ լուծված է բազմազավակ ընտանիքի խնդիրը, լուծված է թոշակարուի խնդիրը, լուծված է այն ուսուցչի խնդիրը, որը բացի ուսուցիչ լինելուց ինքը հողամշակ է, որտեղ այլ տարբերակ չունի, լուծված են մանկապարտեզների կամ մշակույթի տների խնդիրները, որ մենք դրանով ենք ամրացնում գյուղաբնակ վայրերի ճակատագիրն ենք լուծում այսպես, ոչ միայն հարկային փաթեթի, իհարկե դուք կարող եք մտածեք, հիմա իմ բաժինը միայն հարկային է, բայց ես կարծում եմ, որ երբ մենք խոսում ենք սահմանամերձ գյուղերի մասին եւ արտոնությունների, ինչ որ համալիր մոտեցում է պետք, որպեսզի մենք կարողանայինք նաև ամառվա մեր ամբողջ ընթացքում բոլոր քաղաքական ուժերով վեց, երբ մենք մեկնեցինք բոլոր սահմանները եւ մեզ համար հասկանալի դարձավ ինչքան շատ են խնդիրները, փորձենք այդ ձևով չշտապենք եւ միանշանակ տայինք այնպիսի լուծում, որ ոչ միայն հարկայինի այս մասով ասենք եւ ասում ենք, որ կարեւորում ենք, ողջունում ենք, սրանում որևէ երկրորդ կարծիք չկա, բայց նաեւ խղճներս հանգիստ է լինում, որ մենք այդ տարածքում լուրջ ինչ-որ խնդիրներ ենք լուծել։ Եվ բացի դրանից էլ, որ մենք խոսում ենք խոշորացման հետ կապված, ասում ենք կարող է հանկարծ լինի այնպես, որ մարդիկ սա բոլորը օգտվելով այս առիթից գնային, եկեք մենք հնարավորություն տանք, եթե սահմանամերձ գյուղից մեկը գնացել է արտասահման կամ Ռուսաստան աշխատելու, փող է կուտակել, նա այդ հարկային արտոնություններն այնպես անենք, ես ինչու էի ասում, որևէ տեսակ չկիրառենք նոր ներդնողի վրա, որ ինքը այդ գումարները վերցնի, գա իր գյուղ, գա աշխատատեղ բացի, գա հնարավորությունը, եւ վստահ լինի, որ դա հետո պետք է մենք հաշվի առնենք նաեւ մի երևույթ էլ, որ ամեն ժոպե սահմանապահ տարածքում իր ներդրումները կատարողը ամեն վարկյան վատբան է, չէ՞ մտածում, որ կարող են գործողություններ սկսվել եւ իր ունեցածը վտանգի տակ լինի, ոչ միայն նրանով, որ մեր հարկային դաշտը կամ հաջորդ խորհրդարանը այլ բան կբերի կամ հաջորդ կառավարությունը կարող է ամիջապես փոխել, այլ այն, որ ինքն իր ունեցածը դնում է վտանգի տակ։ Քանի որ իմ ժամանակը լրանում է, շնորհակալություն, ես կուզեի նաև իմ հարցադրումների եւ իմ ասացներից, եթե հնարավոր է, հետեւություններ անել։ Շնորհակալ եմ։